Nato. Aveva Ժողովուրդյան, քիչ հետո ես կգամ հրապարակ, կհանդիպենք այնտեղ։ Իշխանական մունետիկները ստախոսության գերագույն մարմնացման վերստին սկսել են իրենց ստի տարածումները։ Ես եկել եմ ոտքերս վիրակապելու, որովհետև այտուցված եմ, ամբողջ այս հատվածները քանդված եմ, և ոչ ոք չգիտեր սրա մասին, պարզապես հիմա քանի սկսել են տարածել, թե ես հանդիպում եմ Ռոբերտ Քոչարյանի հետ, ես ձեզ ասեմ, որ ես գտնվում եմ այս հյուրանոցյան ինչեր։ Ինչը, վերջը, հրապարակի վրա հյուրանոցներից մեկի փոքրիկ սենյակում, իմ բժշկի հետ միասին, որպեսզի այս ոտքերս վիրակապեն, փոխեմ վիրակապը և նաև մի քիչ ցավերս նվազեմ և վերադառնամ։ Այսքանը, Ժողովուրդ ջան, ես ոչ Ռոբերտ Քոչարյանի մոտ եմ գնացել, ոչ Սերժ Սարգսյանի մոտ, ոչ Հռոմի պապի մոտ, ոչ Լևոն Տեր-Պետրոսյանի մոտ, ոչ էլ տիեզերական պատրիարքի մոտ։ Ես գտնում եմ ճիշտ մի քանի մետր հեռավորության վրա, քիչ հետո քիչնեմ հրապարակ իմ ժողովրդի հետ, ինչպես ասել եմ, մնալու գիշեր այնտեղ։ Ուղղակի, քանի որ ակտիվ տարածում են ստախոսները, խաբեբաները, ինչպես միշտ խաբել են, նորից խաբում են, և ամեն օր խաբելու են մեզ, ես ստիպված եղա այսպես խոսելու և ցույց տալու ուղղակի, թե որն է իրականությունը։ Այսքան, Լիդիա ջան, նկարեցի, լավ, նկարի թող տեսնենք, բարի, թող հասկանա։ Ես սրանք եմ խնդրում նկարի, այսպես ուղղած, այտուցված, լրիվ, գեղեցիկ պատկեր եք, ես էիք ուզում ստանալ, հա, ստացակ։ Ժողովուրդ ջան, Բաղրատ Սրբազան է, ոչ մեկին չի խաբի, և չէ ստի, ի տարբերություն այդ ստախոսների և ինձ ամբողջ բանակի, սա էլ վկայությունս է։